Սիրելի հայրենակիցներ, Հայաստանի գործող իշխանությունը, այսպես կոչված խաղաղության գործընթացի շխարշի ներքո իրականացնում է երկու քաղաքականություն, որոնք սպառնում են հայկական երկու պետությունների գոյությանը։ Առաջինը, Արցախը հայտարարելով Ադրբեջանի մաս հրաժարվում է Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի եւ անվտանգության պաշտպանի հանձնառությունից, և գեներացնում և խրախուսում է հակառուսական տրամադրություններ, դրանք ուղեկցելով Հայաստանի Հանրապետության արտաքին քաղաքական վեկտորը փոխելու կործանարար փորձելով։ Այս իշխանությունների կողմից անպատասխանատու վերաբերմունք է ցուցաբերում այն պատմական պոտենցիալի նկատմամբ, որն առկա է հայ-ռուսական հարաբերություններում։ Փաստ է, որ արցախահայության թեկուզև նվազագույն անվտանգությունն այսօր ապահովում են Ռուսաստանի Դաշնության խաղապահները, և հասարակական քաղաքական գործընթացներում հակառուսական մանիպուլյացիաները չեն նպաստելու Հայաստանի Հանրապետության և Արցախի Հանրապետության առջև ծառացած նախևառաջ անվտանգային խնդիրների լուծմանը։ Հայ ժողովուրդը ծանր ճակատագրական հարվածներ է ստացել, երբ Հայաստանը վերածվել է գլոբալ աշխարհակաղակական ուժերի միջև բախման թատերաբեմի։ Հայաստանում այդ ուժերի միջև բախման նախադրյալների ստեղծումը կամ նրանց միջև հակասությունների խորացումը կործանարար է երկրի համար։ Հարավային Կովկասի անվտանգության ճարտարապետությունը, հաշվի առնելով տարածաշրջանի ժողովուրդների էթնոկրոնական կազմը, ռեսուրսները, տարածքի հաղորդակցային պոտենցիալը, ինչպես նաև փոխադարձ զսպման ուժերի և միջոցների բաշխումը, պետք է նվազագույնի հասցնի ռազմական գործողությունների ռիսկը։ Առնվազն քաղաքական կարճատեսություն և արկածախնդրություն է կարծել, թե նման անվտանգային ճարտարապետություն կարելի է կերտել առանց Ռուսաստանի մասնակցության։ Հայ ժողովրդի մի էական հատված, արցախյան հակամարտության արդար կարգավորումը և թուրքական երկու հարևան պետությունների հետ խաղաղ համակեցությունը պայմանավորում է Ռուսաստանի ակտիվ ներգրավումով։ Հետևաբար անհասկանալի և անընդունելի է տարածաշրջանում Ռուսաստանի այսօրվա չեզոք կառուցողական միջնորդական քաղաքականությունը։ Առ այդ, առաջինը, Հայաստանի իշխանությունները պարտավոր են վերադառնալ Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի պաշտպանության հանձնառությանը, դադարեցնել Հայաստանում հակառուսական տրամադրությունների տարածումը և խրախուսումը, պատրաստ լինել ինքնուրույն լուծելու երկրի առջև ծառացած խնդիրները մեղքը ուրիշի վրա գցելու փոխարեն։ Հայ ժողովուրդը ի վիճակի է դա անելու, և կոչ ենք անում Ռուսաստանի իշխանություններին հավատարիմ լինել տարածաշրջանում պատմականորեն ստանձնած անվտանգության հանձնառությանը, գործուն ու արդյունավետ քայլեր ձեռնարկել ապահովելու Քաշաթաղի, Լաչինի, Միջանցկով մարդկանց և բերների անխոչնդոտ երկկողմանի տեղաշարժը։ Շնորհակալություն։